In exclusivity for Tsarapur Studios, our correspondent in Tamia talks to Jessica Aznaur. The famous photographer? Indeed, it's a scoop only on OC News. Շնորհակալություն, Լիկա։ Իսկ այժմ մեր հյուրն է Ջեսիկա Ազնավուրը, ով հայտնի լուսանկարիչ է եւ Դամիա գյուղից է։ Նա որոշ ժամանակ աշխատել է արտերկրում, իսկ հիմա վերադարձել է գյուղ։ Ուրախ ենք քեզ այստեղ տեսնել, Ջեսիկա։ Ողջույն, շնորհակալ եմ հրավերի համար։ Մենք էլ ենք շնորհակալ։ Մենք ձեզ մի քանի հարց ունենք։ Մեզ հետաքրքրում է, թե ինչքան ժամանակ է, որ դուք զբաղվում եք լուսանկարչությամբ։ Ես մանկուց սիրել եմ լուսանկարչությունը եւ մինչ օրս էլ զբաղվում եմ լուսանկարչությամբ եւ կարծում եմ, որ իմ լուսանկարչությամբ կարող եմ շատ բան ասել աշխարհին։ Ջեսիկա ջան, ինչ եք սիրում նկարել ավելի շատ։ Ես շատ եմ սիրում նկարել բնությունը, մարդկանց, նկարել նաև եկեղեցիներ, ինչու ոչ խաչքարեր եւ դրանցով ցույց տալ բնության գեղեցկությունը։ Որպես նկարիչ, ո՞րն է ձեր ոգեշնչման աղբյուրը։ Ինձ շատ բան կարող է ոգեշնչել։ Ինձ ոգեշնչում է գյուղի էներգիան, մարդկանց բարությունը եւ հյուրընկալությունը։ Ջեսիկա, ինչ ես ցանկանում ցույց տալ քո լուսանկարներով։ Թվում է, թե գյուղը հասարակ է, ես իմ լուսանկարներով ուզում եմ ցույց տալ գյուղի առանձնահատկությունները եւ որպեսզի աշխարհը այդպես ճանաչի Դամիան։ Շնորհակալություն, Ջեսիկա։ Back to you, Լիկա։ Thank you, Tamara. It was the OC News presented by One Caucasus.